Ռեժիսոր Լայերտ Վաղարշյանի Մարտիրոս Սարյան վավերագրական ֆիլմն է։ 85-ամյա Սարյանը ծաղիկները նկարում ապակու վրա։ Այս կադրերը շատերին են ծանոթ, իսկ ստեղծագործությունը քչերն են տեսել։ Երկար ժամանակ այն փնտրել են Սարյանի ժառանգները, որոնք նաև նկարչի տուն-թանգարանի աշխատակիցներ են։ Փնտրտուքների շնորհիվ պարզել են, որ գործը պահվում է Մոսկվայում, հավաքորդ Յուրի Նոսովի անձնական հավաքածուում։ Առաջարկել են այն ցուցադրել Երևանում։ Նոսովը սիրով համաձայնել է եւ նկարն անձամբ է բերել Երևան։ Իսկապես յուրահատուկ գործ է, օգտագործվել է օրգանական թափանցիկ ապակի, որի հակառակ կողմում տեսախցիկ է տեղադրվել։ Սարյանը հանճարեղ այդ նկարիչը սկսել է նկարել ծաղիկներ։ Նկարի ստեղծման ողջ ընթացքը նկարահանվել է եւ ներառվել Մարտիրոս Սարյան ֆիլմում։ Ֆիլմի ստեղծումից հետո Սարյանը բաժանվեց այս գործի հետ, նվիրեց ֆիլմի օպերատոր Մարատ Վարժապետյանին եւ իր մոտ էր գտնվում անձնական հավաքածու, միգուցե հետո վաճառվել է Յուրի Միխայլովիչը, սա գնել է Ստոկհոլմում աճուրթից 2005 թվականին։ Յուրինոսովն առայժմ մտադիր չէ նկարը վաճառել կամ նվիրել թանգարանին։ Ասում է Սարյանից միայն այս գործն ունի իր հավաքածուում։ Դրանից բաժանվելը դժվար կլինի, ամենասիրելիներից է։ Ծաղիկները Հայաստանում Վարպետի տուն-թանգարանում ցուցադրվում է առաջին անգամ։ Ստեղծագործության կողքին ներկայացված են նկարչի մի քանի աշխատանք եւս։ Ծաղիկների փոխարեն ֆիլմում կարող էր ցուցադրվել այս կտավներից յուրաքանչյուրի ստեղծման ընթացքը։ Գաղափարը իրեն նկարահանել, նկար նկարելիս ի սկզբանե ուներ կինոռեժիսորը, բայց իրեն որսալն էր շատ դժվար։ Չեն կարողանում իրան ստիպել, որտեվ ինքը ասում էր, ես նկարը չեմ կարող ձեր պատվերով նկարել։ Պարզապես դուք հետևեք, երբ որ ես արդեն ինչ-որ պրոցեսի մեջ լինեմ, ստեղծագործական դուք կարող եք գալ։ Եվ ահա այս 4 նկարներն էլ ինքը այդ ընթացքում սկսում էր նկարել, մինչև տեղ էին հասնում, արդեն ինքը ավարտած էր լինում, որտեվ շատ արագ էր աշխատում։ Եվ երբ որ ինքը համարում էր ավարտված, ասում էր, ես այլևս ասելիք չունեմ։ Ի վերջո Լայերտ Վաղարշյանին հաջողվում է 1965 թվականին նկարահանել Վարպետին, վրցինը ձեռքը վերցնելու պահից մինչև աշխատանքն ավարտին հասցնելը։ Ֆիլմի անբաժան մասը դարձած ծաղիկները Սարյանի տուն-թանգարանում կցուցադրվի մինչև մարտի 7-ը։ Սիրանուշ Հայրապետյան, Տիգրան Մինասյան, մշակութային ազդագիր։